Պարոն Աշոտյան, սկսենք օրակարգային վերջին հարցից, հիմա Արցախի ներկայացուցչությունում ինչ-որ քննչական գործողություններ են, որոնք շատ պատահականորեն զուգադիպել են նույն ներկայացուցչությունում լսումներին հաջորդող շրջանին, ինչ սպասել, ինչ են փնտրում, ում են փնտրում, ինչ են ուզում։ Ակնհայտ է, որ դա բացարձակ պատահականություն չէ եւ ձեր ակնարկը սարկաստիկ միայն դառը ճշմարտություն է պարունակում։ Ակնհայտ է, որ ամեն անգամ, երբ որ Արցախի պետականության ինստիտուտները իրենց գոյության մասին հիշեցնում են, այն էլ հիշեցնում են բարձր ձայնով եւ Արցախի համար կարևոր նշանակություն ունեցող սահմանադրության առիթով եւ այդ արարությամբ, ակնհայտ է, որ ադրբեջանական շահերեսպասարկող ռեժիմը չի կարող այն դա մարսել եւ ես դեռ այն ժամանակ բանտից մի քանի հոդվածով անդրադարձել էի, թե ինչպես կարելի է կազմակերպել Արցախի ինստիտուտների գործունեությունը Հայաստանի տարածքում, իհարկե դրա համար պետք է ունենալ Հայաստանի լոյալ իշխանություններ, ազգային իշխանություններ, իսկ այն, որ ազգային ժողովի, Արցախի ազգային ժողովը, նախագահական ինստիտուտը, Արցախի բոլոր պետական կառույցները դրանք ազգային հարստություն են հիմա եւ Արցախի պետականության սերմեր են, ծիլերն են այդ ԴՆԹ-ի բանաօրինակն է, որից կարելի է հետո նորից պատե զարգացումների եւ պատե իրավիճակի պարագայում վերակառուցել եւ վերականգնել Արցախահայության ինքնուրույն ապրելու միտված ինստիտուտները, ակնհայտ է, որ Նիկոլ ամեն ինչ անելու է, որպեսզի ոչնչացնի պետականության այդ վերջին ԴՆԹ-ները, որոնք պահվում են այդ շենքում, այսինքն սպասել այլ բան դրսի շահերը սպասարկող վարչակազմից կլիներ միամտություն, ամեն անգամ զարմանալ, որ նա դիմում է հերթական խայտառակ քայլի, նույնպես կարծում եմ դարձել է ազգային զբաղմունք բոլոր այն մարդկանց համար, ովքեր սրտացավ են եւ ամեն անգամ զարմանում են նոր ձերբակալությունների, նոր ոտնձգությունների, խոզարկումների, ամեն հայկական նոր դրսևորումների վրա։ Զարմանալ պետք չէ, պետք է պարզապես պայքարել, որպեսզի Արցախի անունը հնչի ոչ միայն մեր ներքին խոսույթում, հայկական լրահոսում, այլ նաև այդ մասին հիշեցվի արտասահմանում, դրսում, ես եղել եմ վերջերս այսօր եմ վերադարձել գործողումից, Եվրոպական խորհրդարանում տարբեր հանդիպումների եւ քննարկումների ժամանակ խոսել ենք ոչ միայն Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության պատանդառության մասին Բաքվում, այլ Արցախահայության իրավունքների մասին, որոնք այո այսօր գուցե չեն դրվում որպես ինքնորոշման իրավունքի խնդիր, որովհետև այնքան է հետ նահանջել Արցախյան խնդիրը Նիկոլ Փաշինյանի ծանր եւ դավաճանական ձեռամբ, որ այսօր մենք խոսում ենք շատ ավելի պարզ բաների մասին, պրիմիտիվ իրավունքների մասին, վերադարձի իրավունք, նյութական իրավունքներ, հոգեվոր մշակութային ժառանգության պահպանման իրավունք, մի խոսքով դատապարտելի է, խայտառակություն է պատկերացնել այսպիսի բան Հայաստանում որևէ պարագայում դա իհարկանում խելագարության հասցնող իրականություն է, բայց խելագարվել չի կարելի, պետք է հավաք եւ զգոն մնալ ու հասկանալ, որ ամեն ինչ չէ, որ կորսված է եւ կան բաներ, որոնք կարելի է հետ բերել։ Պարոն Աշոտյան, այս ամեն ինչին զուգահեռ եւ զուգընթաց Նիկոլ Փաշինյանը այսօր մեկ այլ խնդրահարույց հայտարարությամբ է հանդես եկել հենց միջազգային հանրության, միջազգային մամուլի ներկայությամբ, նշելով, որ Բաքվին ուղիղ առաջարկ է անում զուգահեռաբար փակել եւ Արևմտյան Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի հայերի վերադարձի թեման, նշելով, որ ես մեր քաղաքացիների հետ զրուցել եմ, նա իրատեսական չի համարում։ Ես ներողություն եմ խնդրում ռուսերենից համար, բայց այս պարագայում ավելի դիպուկ, քան ռուսական ասացվածքներ, դժվար է ասել, հա, Նիկոլ Փաշինյանը խառնել է խրենց պալցը, բացարձակ իրար հետ կապ չունեցող հարցեր են, բոլորը դա լավ գիտեն, ժամանակին խորհրդային Հայաստանում ապրող ադրբեջանցիների հետ կապված զուգահեռ հարց է Ադրբեջանի ներկայիս տարածքում ապրող հայության հարցը, Լեռնային Ղարաբաղից անկախ, որովհետև 100,000-ավոր հայեր են ապրել Բաքվում, Գյանջայում, Սումգայիթում եւ զուգահեռներ անցկացնել Լեռնային Ղարաբաղի հայության եւ այստեղ երբեմնի ապրած ադրբեջանցիների միջև, նո պարզապես խայտառակություն է։ Պարզ է, չէ, որ ինքը դա հասկանում է։ Ինքը դա հասկանում է, դա հասկանալով է ասում, այսինքն նա խուրդում է կներեք բարիս համար մեր վերջին
կռվանները դիվանագիտական ճակատում ամեն անգամ ոնց որ ընտանիքը կարիք ունենա ինչ-որ բանի, մերը գնա խոսքի տատու բրիլյանտի մատանին ծախի, ինչա մի կտոր հաց պետք է առնի, հիմա Նիկոլը մերը չի, ոչ էլ մեր հերն է, այս պետության կազմաքանդողն է, հասել է այդ գանձարանին ընտանեկան եւ ամեն անգամ ինչ-որ մի թանկ բան, մեզ համար շատ կարեւոր բան, ռելիկվիա, այսպես ասած, նա վաճառում է այս դեպքում նաեւ դիվանագիտական առումով, սա առաջի դեպքը չի, չէ, այդպեսի ճակատագրի արժանանում Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման հարցը, այսպեսի ճակատագրի են արժանացել ժամանակին, երբ որ նա նոր էր դարձել վարչապետ 18 թվականին իր Ալիևյան շփումներից, այդպեսի ճակատագրի արժանացան Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները, այսինքն դա իր համար ձեռագիր է, ինքը չի դա վաստակել եւ շատ հեշտությամբ վաճառում է այս դեպքում մեր դիվանագիտական գանձարանից հերթական անգամ մի հարց, որը իրենը չէ, իրեն չի վերաբերում, իսկ ում որ վերաբերում է, այդ մարդիկ ունեն իրենց իրավունքները եւ ոչ մի Նիկոլ Փաշինյան, ոչ մի Հայաստանի վարչապետ կապ չունի, անգամ անազգանուն այստեղ չի կարող խոսել արցախահայության իրավունքների աճուրդի մասին։ Տիմնե յացիբե, այսինքն այն էլ տիմնեն լրիվ ուրիշ է, յացիբեն լրիվ ուրիշ է։ Բացարձակ իրար հետ կապ չունեցող թեմաներ են։ Ունեք գիտի ինչ է անում, հա, նա փորձում է պարզապես Ալիևին խախանդացնելու համար վաճառել այդ վերջի մի քանի կռվանը, որ գոյություն ունի հայկական դիվանագիտական գանձարանում։ Պարոն Աշոտյան, ամեն դեպքում պնդումներ են հնչում, որ այս ամենը արվում է խաղաղության համար եւ որ այս ընթացքում, երբ մեկնարկել է խաղաղության process-ը, այսպես կոչված սահմանին կրակոց չի հնչել, թշնամու գնդակից զոհ չենք ունեցել եւ հետեւաբար պետք է ամեն գնով հասնել այսպես խաղաղության գործընթացի եւ օբյեկտիվորեն խաղաղության գործընթացին փաստացի խոչընդոտում է արցախցիների հայտարարությունները, արցախցիների ակտիվությունը։ Հիմա մենք ունենք իսկապես իրավիճակ, որ հնարավորություն կտա ապագայում այսպես թեկուզ երազել Արցախի հավաքական վերադարձի մասին։ Նախ առաջինը քաղաքական դիվանագիտական զինանոցից այդ հարցը չի կարելի հանել, Արցախի հարցը լուծված չէ, դա ոչ միայն այնպես պնդումա, կենացա, հայրենասիրությունա, պաթոսա, դա եվրոպացի, ամերիկացի, ռուսաստանցի դիվանագիտների հայտարարություններն են, անգամ 44 օրյա պատերազմից հետո։ Միջազգային իրավունք, հասկանալի է, միջազգային իրավունքի տեսակետից իրանք այդպիսի լուծումներ տալ չեն կարող, որովհետև այդ իրավունքները անկախտելի են, այդ իրավունքները ֆունդամենտալ են, ունիվերսալ են, հա, եւ ինչ որ մեկի կամաճուկից կախված չեն կամ քաղաքական որոշումից։ Վատա որ Մինսկի խումբը լուծարվեց, վատա որ Նիկոլ Փաշինյանին չկարողացան հեռացնել այն ժամկետում, որը թույլ կտար պահպանել եւ չգալ Ադրբեջանի հետ այդ խայտառակ կոնսենսուսի, հա։ Բայց մյուս կողմից Մինսկի խմբի չգոյությունը չի նշանակում Արցախի հարցի փակում։ Արցախի հարցը կար, Մինսկի խումբը չկար։ Չէ՞ որ Մինսկի խումբը ստեղծվել է ի արձագանք հարցի, ի արձագանք կոնֆլիկտի։ Հիմա որ Մինսկի խումբը չկա, չի նշանակում Արցախի հարցը փակվել է։ Կամ կարող է փակված համարել ոչ միջազգային իրավունքի տեսակետից, ոչ ռեալ պոլիտիկի տեսակետից այդ հարցը փակված համարվել չի կարող։ Դուք սկսեցիք ձեր հարցադրումը կներեք կհիշեցնեք, որ այն առաջին նախադասում սահմանին կրակոց չկա։ Սահմանին կրակոց չկա միֆը կամ հեքիաթը կներես մենք 18-ին էլ ենք լսել, հիշում եք, գնաց եկավ Ալիևի Դուշանբեում Սիլիբիլիարին, եկան ասին չի կրակում ուղիղ, գիծ ենք հաստատել, նա կառուցողական է, մենք չպետք է իրար համար դիվանագիտական թակարդներ ստեղծենք, դա իր սա հայտարարություններն է 18-19 թվականին, ինչով դա ավարտվեց, վիճղարի հրեշավոր պատերազմով զոհերով, որոնց սպիները առայսօր ոչ միայն իրենց ծանողների ընտանիքների, այլև նորմալ հայի մոտ այդ սպիները չի կարող, այդ վերքերը սպիացած չեն։ Խաղաղություն կարելի է կոչել ինչ որ կատարվում է ծայրահեղ հիվանդագին երևակայության կամ ծայրաստիճան անբարոյականության պարագայում կամ հիվանդ պետք է լինես, որ ես ամիջ խաղաղություն համարես, կամ կատարյալ անբարոյական, որովհետև այն սիրավեպը, որ իրանք փորձում են հիմա դրսում բեմադրել, չէ, Արմենն ու բանը, Հիկմետը, Ռոմեո եւ Ջուլիետա, դա իրականում սիրավեպ չի, դա Շեքսպիր չի, դա Մարկիզ դե Սադա, դա սադոմազոխիզմ է, որովհետև խաղաղության կարելի է հասնել մի պարագայում, երբ որ խաղաղության հասնող կողմերի բացի նրանից, որ պետք է լինեն երաշխավորներ եւ այլն, խաղաղության ձգտող կողմերի միջև պետք է լինի կատարյալ
կամ կատարյալին մոտ վստահություն։ Որտեղ է վստահությունը։ Միջնորդ Ամերիկայի Միացյալ Նահանգներին կարող ենք համարել կամ երաշխավոր, թե ուղղակի Ամերիկայի Միացյալ Նահանգները, ինչպես նաև Ռուսաստանը, Եվրոպական միությունը կարող են եւ Իրանը կարող են լինել մեր տարածաշրջանում հայ-ադրբեջանական կարգավորման, այսպես ասած, երաշխավորներ, եթե այդ հարցը ինստիտուցիոնալ ձևով դրվի։ Այս պայմանությամբ Ամերիկայի Միացյալ Նահանգների առջև դրվել է մեկ հարց՝ տնտեսական պրոյեկտ։ Եթե դնեին ռազմագերիների վերադարձի հետ, ես կասկած չունեմ, որ Տրամպը կհասներ նրան, որ գոնե մի մասը ռազմագերիների հետ կգան։ Ինչու կասկած չունեմ։ Օդի մեջ չեմ խոսում։ Պարզ օրինակ եմ ձեզ ասում, Տրամպի բանագնացը գնաց Լուկաշենկոյի մոտ, ասեց մի 20-25 հոգի մարդ բաց թող, եւ Լուկաշենկոն բաց թողեց քաղբանտարկյալներին, բելարուսականա 25 թե 50 հոգի է ոնց է։ Հիմա բաց է թողել։ Այսինքն այդ հարցը եթե դրվեր Տրամպի առջև, հայկական դիվանագիտության կողմից, ես վստահ եմ, որ այդ մարդը կլուծեր այդ հարցը, լինելով այս պայդրությամբ քրիստոնեության թիվ 1 համաշխարհային պաշտպանը կամ համենայն դեպս այդպիսի իմիջ կամ դիրքավորում որդեգրելով։ Կներեք,